Соловьёви, Шаткатрук, Аптака, Илхам Алиевин և նրա դաշնակիցներին. Հարգելի բարեկամներ, հայազգի մեծ բարեկամ Վլադիմիր Սոլովյովը շատ կոշտ խոսել է Ալիևի պուրակի մասին, ասել այն ինչ մտածում է, ինչպես նաև գետնին հավասարեցրել ուկրաինացի ղեկավարներին, ովքեր չեն ճանաչում հայոց ցեղասպանությունը. Սոլովյովը իր հաղորդումներից մեկի ժամանակ նշել է. Ուկրաինան ճանաչել է արդյոք հայոց ցեղասպանությունը։ Ոչ, չի ճանաչել։ Բա ինչու է այդ դեպքում ճանաչել հրեաների ցեղասպանությունը և չի ճանաչել հայերինը։ Ինչու։ Ինչ է, վախենում եք Էրդողանից։ Մոռացել եք, թե ինչպես էին թուրքերը ձեզ հետ վարվում։ Ասել էր Սոլովյովը իր հաղորդմանը եկած հայտնի ուկրաինացի քաղաքագետներին, ովքեր փորձում էին, այսպես ասած, շուստրի ավարի շրջանցել այդ կարևոր թեման։ Նա հավելել է, որ Ուկրաինան չի ճանաչել հայերի հետ կատարված ողբերգությունը ցեղասպանությունը, քանի որ ուզում է մտնել Թուրքիայի համապատասխան տեղը, իսկ պաշտոնյաները լռում են, հույս ունենալով, որ մի քանի թռչող սարկ ի նկատի ունի բայրակտարներ կնվիրի իրենց։ Սակայն Ուկրաինան պետք է լավ իմանա, որ թուրքերը, երբ պետ եղավ, պարզապես դուրս կշպրտեն ուկրաինացիներին ու երբեք չեն գնահատի այդ շողոքորտությունը։ Բարեկամներ Սոլովյովը անդրադարձել է նաև վերջերս բացված ու մեծ աղմուկ հանած ռազմավարական պուրակին։ Գաղտնիք չէ, որ ես շատ մեծ հարգանք եմ տածել Ադրբեջանի նախագահ պարոն Իլհամ Ալիևի հանդեպ։ Ես նրա հետ հանդիպել եմ, հարցազրույց վերցրել իրենից ու անկեղծ ասած, վատ տպավորություն չի թողել։ Ես հարգել եմ նաև ադրբեջանցի ժողովրդին, ճիշտ է, բոլորն էլ գիտեն իմ հատուկ վերաբերմունքն ու սերը հնագույն հայ ազգի հանդեպ, բայց դա երբեք չի խանգարել ինձ, որ ես հարգալից վերաբերմունք ունենամ նաև ադրբեջանցիների նկատմամբ անկախ հայ-ադրբեջանական հակամարտությունից։ Բայց այն ինչ տեղ ունեցավ օրեր առաջ, ուղղակի շոկի ենթարկեց բոլորիս։ Այդ լուսանկարները դիտելուց հետո առնվազն 30 րոպե չեմ կարողացել ուշքի գալ։ Նույնիսկ կողքից գտնվող մարդիկ սկսեցին անհանգստանալ, երբ տեսան, թե ինչ շփոթված տեսք ունեի ես։ Չէ, բայց դուք մի վարկյան պատկերացրեք, կառուցել ռազմավարական պուրակ, այնտեղ տեղադրել վիրավոր գերեվարված ու սպանված հայ զինվորների մակետներ ու բերել այդ ամենը երեխաներին ցուցադրել, ի՞նչ է սա, եթե ոչ աշխարհի կործանում, մարդկության վերացում և ի վերջո սրբապղծություն։ Ես անկեղծ կլինեմ, երբևէ մտքովս չէր անցնի, որ պարոն Ալիևը կարող է իրեն նման կարգի բաներ թույլ տալ, ցածրանալ ու ինչ էլ իշնել այդ ստոր մակարդակի։ Ժողովուրդ, այսուր ենք մենք ասել, այս ինչ է կատարվում մեր շուրջը։ Ուսա արվում է 21-րդ դարում, արվում է բացահայտ ու իլուր աշխարհի, և այդ աշխարհը կարծես թե լավ էլ թքած ունի այդ ահասարսուր և անտանելի գործողության վրա։ Ու խնդրում եմ չփորձեք ինձ համոզել, թե դա պարզապես հաղթանակի ցուցադրություն էր կամ ընդամենը պուրակ։ Չփորձեք ոչ մի դեպքում ինձ համոզել, թե այստեղ ոչ մի տարօրինակ բան չկա։ Գիտեք, դա ոչ միայն տգեղ ու անմարդկային է, այլ իսկապես, որ բոլորովին անտրամաբանական։ Տեր Աստված, ինչպես կարելի է նման քայլի գնալ, ինչպես կարելի այդտեղ բերել մանկահասակ երեխաների։ Չեմ հասկանում, դուք լրիվ եք գժվել, լրիվ եք կորցրել ինքնատիրապետումն ու բանականությունը, պարոնայք։ Բավական է, դադարեցրեք այդ սարսափը։ Դուք այդ կերպ ընդամենը խայտառակ եք լինում ամբողջ աշխարհով մեկ։ Եվ բացի այդ հիշեք մի կարևոր բան։ Պատերազմը եղավ, այս անգամ հաղթեցին ադրբեջանցիները, ինչպես որ տարիներ առաջ հաղթեցին հայերը։ Թե ինչու այսօր հայերը պարտված են, դա ցույց կտա ապագան, թե ինչպես վարվեցին հայերի հետ իրենց դաշնակիցները և ինչպես վարվեցին ադրբեջանցիների հետ, թե ինչպես իրենց դրսևորեց Հայաստանի իշխանությունն ու Ադրբեջանի իշխանությունը, ինչպես իրեն դրսևորեց Ռուսաստանը և Թուրքիան, և ի վերջո ինչ աշխարհաքաղաքական դասավորումների արդյունքում
մենք այսօր ունենք այն, ինչ որ ունենք, բայց ես վստահ եմ ու մեկ գրամ անգամ կասկածում եմ, որ հայերը այն ժողովուրդը չեն, որ սուսուփուս մնան ու հաշտվեն անարդար իրականության հետ։ Տեղից էլ այդ ժողովուրդը իր ապրած երկար դարերի ընթացքում շատ է տարապել ու տուժել, և տուժել է հատկապես իր բարության և երբեմն էլ միամտության պատճառով, սակայն այսօրվա հայերը ժառանգելով իր հնագույն վաղեմի նախնիներից այն հզոր կամքը, այն հզոր ուժն ու իմաստալից խելքը ունեն նաև ոչ միայն միամտությունից զուրկ մտածելակերպ, այլ նաև կարողանում են լինել էլ ավելի հեռատես և ավելի հեռունել։ Դա Աստված, որ այս հայերի սերունդը ի վերջո կարողանա վերականգնել պատմական արդարությունը։ Ես նորից եմ կրկնում, ես ունեմ թե հայ ընկերներ ու թե ադրբեջանցի ընկերներ ու հարգում եմ երկու ժողովուրդներին էլ, բայց նորից եմ շեշտում, որ հնագույն ազգին, հայերին ես իսկապես շատ եմ հարգում, քանզի դա, եթե մարդը մի փոքր պատմություն ուսումնասիրի, շատ տրամաբանական կլինի նրա համար։ Իսկ պարոն Ալևին խորհուրդ եմ տալիս ևս մեկ անգամ ծանր ու թեթև անել և գիտակցել, որ նման քայլերով դու ոչ թե կհիշվես պատմության մեջ որպես հերոս, այլ կնետվես պատմության համապատասխան վայրը, որտեղ որ նետվել են տարբեր բռնակալներ և մարդիկ, որոնց որ ժողովուրդները շատ վաղուց մոռացել են, քանզի վատն ու չարը բարեբախտաբար ավելի շուտ է մոռացվում։ Այլ կարևոր թեմայով, բարեկամներ, իտալական ընկերությունը հերքել է իր մասնակցությունը Ադրբեջանի այդ անմարդկային նախագծին Վենետիկում, Հայաստանի Հանրապետության պատվող հյուպոտասության հայտարությունը։ Իտալիայի ճարտարապետական 120 գրամի անվանումով ընկերությունը հերքել է իր մասնակցությունը Ադրբեջանում հաղթանակի թանգարանի կառուցման նախագծին։ Արմենպրեսի հաղորդմամբ Facebook-ի իր էջում այս մասին տեղեկացրել է Վենետիկում Հայաստանի Հանրապետության պատվող հյուպատոսությունը։ Անդրադառնալով Ադրբեջանում հաղթանակի թանգարանի կառուցմանը, 120 գրամի ճարտարապետական ընկերության ներգրավման մասին շրջանառվող լուրերին հաստատում ենք, որ ստացել ենք այդ լուրի պաշտոնական հերքումը, վերոհիշել ընկերության իսկ կառուցողից և նրանց կողմից հյուպատոսության ուղարկված հաղորդագրությունում 120 գրամի ճարտարապետական ընկերությունը վերահաստատում է, որ իրենք ոչ մի կերպ մասնակցություն չեն ունեցել այս նախագծին, որը հարուցել է հայ համայնքի վրդովմունքը և ոչ միայն, նշված է գրառման մեջ։